Կողոտայմ եք արդեն օրը շարունակ էստեղ պահանջում են Նիկոլ Փաշինյանի եւ կառավարության հրաժարականները քննելով բանակի կողքին, այն պահին երբ խաղաշտաբը հայտարարության հանդես եկավ։ Որպես մարդ, ով լավագույնս ճանաչում է բանակը ներսից, Նիկոլ Փաշինյանը անմիջապես խաղաշտաբի հայտարարությունը որակեց ռազմական հեղաշրջման փորձ։ Ձեր գնահատականը, ձեր դիտարկումը եւ ինչ իրավիճակ է այսօր ձեզ գլխավոր շտաբի ստեղծել, մասնավորապես Օնիկ Գասպարյանի գլխավոր շտաբի պետի։ Համեցեք։ Տեսեք, խնդիրը շատ հստակ է։ Կա Ալիև, Էրդողան, Երամիաստություն եւ իրար հետ փոխհամաձայնեցված մարդիկ շատ հստակ սցենար են առաջ տանում, սցենար են կենսավորում պրոթուրքական եւ բնականաբար արժանապատիվ զինվորականությունը սա տեսնելու չի կարող լուր մնալ, չի կարող լուր մնալ։ Այն ոչ գլխավոր շտաբի ըստիս շատ հուսպ, մի քիչ գուցե ուշացած ռուս հայտարարությունը Նիկոլ Փաշինյան կոչեցյալը որակեց անմիջապես իբրև ռազմական հեղաշրջման փորձ, ինչն էլ հետո իր գործընկերները կառուցողական սկսեցին մի մարդու նման կրկնել, սա էլի հուշում է այն մասին, որ այդ տրիադա Ալիև, Նիկոլ, Էրդողան պաստալով մեկը մյուսին խաղարկում են Հայաստանը հրթացնելու, այո, թուրք-ադրբեջանական տանդեմի շահերը կյանքի կոչելու սցենարը, իրականում բանակը տեր է կանգնում պետականությանը արժանապատիվ հայի արժանապատիվ հեռանկարի եւ ճանաչելով մեր այն զինվորականներին, ովքեր առաջնա գծում են այդ պայքարի այսօր արդեն, վստահ եմ, որ նրանք հետ քայլ չեն անելու, նրանք առաջին